Եկեք անկերծ լինենք։ Եթե հիմա փաստեմ, որ Մեծ Բրիտանիայում Արտարոց բան կատարվեց, ընդդիմությունը ջախջախիչ պարտություն գրեց երեքվա համընդհանուր ընտրություններում, ձեզանից շատերը հաստատ პარզապես կծիծախ են, բայց դա ի՞նչ մի արտարոց բան է։ Մեզmod Հայաստանում տարիներ շարունակ ընդդիմությունը պարտություններ է գրում անխտիր բոլոր հնարավոր ընտրություններում։ Գներեք, տարբերություն կա։ Մեծ Բրիտանիայում այդ պարտությունը զարմանալի է։ Մեծ մոտ ընդդիմության պարտությունները, եթե կարելի այսպես ասել, ի սկզբանե ծրագրված են։ Քաբլիցի вороժ մեկնաբանների նման չեն ընդդում թե իշխանությունները նախորդ թվեր են նկարում։ Հենց ընդդիմությունն է մեծ մոտ ծրագրում իր ᱥեփական պարտությունը։ Այև մուտքում տեղական ընդդrunներին հսկայական նշանակություն են տալիս։ Մեր անդիմության ուշադրությունը տեղական ընտրությունների հանդեպ գրեթե զրո է։ Արևմուտքում ընտրությունների ընդրկունն ընկած ժամանակահատվածում անդիմությունը ամեն ինչ անում է իր տեղական կառույցները ուժեղացնելու համար։ Մեր անդիմությունը բացարձակ ոչինչ չի անում։ Ընտրություններից առաջ էլ Հայաստանի անդիմադիր տարբեր ուժեր միավորվում են միայն մի նպատակով, որտիսի միմյանց ասեն ստացություն, հաջողություն, մենք միմյանց մի հետ յոլա չենք կարող գնալ։ Ահա ձες ծրագրված պարտության հիացքանչ սենար։ Էտո ու իհարկե, քայլերը հերթական անգամ հավաքել մարդկանց ազատության հրապարակում ու համոզել թե ընտրությունները կեղծվել են, բայց գնացքը ինչպես ասում են, արդեն ծյուծու։ Մեծ Բրիտանիայում այդպես չէր։ Դեռ երկու օր առաջ ընտրությունների հենց նախորեին կանխատեսվում էր, որ ընդդիմադիր լեյբորիստները գրեթե նույնքան զայգ կհավաքեն, որքան իշխող պահպանողականները, եւ նույնիսկ այլ ուժերի հետ կոալիցիա կազմելով կկարողանան դուրս մղել Դեյվիդ Քեմերոնին Դաունինգ Փրիթ Տաս հասցեից, այսինքն՝ վարչապետական նստավայրից։ Ոչինչ չստացվեց այսօր։ Դեյվիդ Քեմերոնը ទីքնոջ հետ հաղթականորեն մտավ այն տունը, որտեղ ամենայն հավանականությամբ կանցկացնի եւս 5 տարի։ Երկու շատ էական բան կարող էր կատարվել այդ 5 տարվա ընթացքում, իսկ ավելի կոնկրետ երկու անջատում։ Առաջին՝ Մեծ Բրիտանիան կարող է դուրս գալ ยุโรմիության գազմից։ Ամենաներդեված Քեմերոնի նախանդայական ծրագրում նման կարևոր կետ կա 2017 թվականին անցկացնել այդ հարցով հանրակրվե։ Եվ երկրորդ՝ Շոտլանդիան էլ կարող է դուրս գալ Մեծ Բրիտանիայի կազմից։ Շատ ճիշտ է, կանխախցան հանրակրվեն Շոտլանդիայում ընդհանը մի քանի ամիս առաջ աշնանը կայացավ եւ ազգայնականների ակնկալած արցունքը չտվեց։ Բայց հիմա այս ընտրություններից հետո իらդրությունը փոխվել է այդ նույն ազգայնականները աննախադեպ հաղթանակ են տարել գravelով բրիտանական խորթայանում շոտլանդիայի համար նախատեսված գրեթե բոլոր տեղերը այսինքն շոտլանդիան փաստորեն դարձավ միակուսակցական տարածք ավելի միակուսակցական քան նույնիսկ հայաստանն է ճիշտ է լոնդոնը այդքան հեշտությամբ չի համաձայնի նոր հանրակրվեի Արդարացիորեն կասի, լավ, որքան կարելի է, մի անգամ արեցիք։ Հիմա հո, ամեն տարի նոր հանրակրվե, չե կանս կասնելու։ Բայց այստեղ մեկ այլ հետաքրքիր հանգամանք կա։ Շոտլանդիայի ազգայնականները շրջանդալից հաղթանակ տանելով դրանով իսկ նպաստեցին ընդիմադիջ գլխավոր ուժի լեյբորիստների կատարյալ partությանը։ Պարզապես նրանցից խլեցին բոլոր падգամավորական տեղերը Շոտլանդիայում։ I think դա վրեժի նման մի բան էր, որովհետև ընտրություններից առաջ շոտլանդացի ազգայնականների առաջնորդը Նիկոլաս Սթարջոնը աննտա հորդորում էր լեյբորիստների ղեկավար Էդմիլի Բենդին՝ «Այլ միավորվենք եւ միասնական ուժերով այդ Դեվիդ Քեմերոնին դուրս գցենք Downing Street-ից»։ Պատկերացնում եք, ձեզ Միքին գա ու առաջարկի Արդյունիանանք, ոչ թե համուսնանանք, քաղաքականապես միանանք, ու ես քեզ վարչապետ կդարձնեմ։ Որ մի հայաստանցի տղամարդը չէր բազի նման կնոջ հետևից։ Բայց լեյբորիստների առաջնորդը չվազեց, ու նրան կարելի է հասկանալ։ Դուք օրինակ, կհամաձայնվեք հանուն երկրի ռեկովար դառնալու կואլիցիա կազմել մի ուժի հետ, որն ուզում է Բարիսբունի իմաստով քանդել ձեր երկիրը, անջատել այդ երկրի մի մասը։ Բայց չիք ասի, ավելի լավ ավել է ավել բաժտվեմ ընդրուսներում, քան Հայաստանից անջատվի, ասենք Սյունիքի մասը։ Ձեւ հիմա է Սյունիկում ինչ որ տարօրինակ քարքեր են հաստատվել, որոշ մարդիկ ինչ ուզում անում են, ծեսեր քտուկներ են սարկում։ Հայաստանյան իշխանությունները լավագույն դեպքում լուր հետևում են, եթե չասենք, պարզապես փորձում են արթարացնել ամեն ինչ։ Բայց լավ, դա բոլորին այլ խոսակցություն է։ Թույլ տվեք վերջում մի երկու խոսքային մասին, թե ինչպես անցան բրիտանական ընտրությունները։ Մեծ մոտ ընտրությունների ժամանակ, ընդդերատեգամասերը, soeverb որտեղ են լինում հիմնականում դիพลոմատներում մանկապարտեզներում միգուցե նաե մշակույթի պալատներում իրենց մոտ բրիտանիայում որտեղ ասես երեկ դուք կարող եք վերկել վարսավիրանոցում լվացքատանը թանգարանում եկեղեցում նույնիս հողամաղացում կամ ցկո առողջությունների սրահում Չեք հավատա, բայց փոքրիկ ավաններից մեկում, բնակիչներից մեկը իր սեփական տան նախասենյակն էր դրամադրել քվեարկության համար։ Այո, ինչ որ մեկի տանը քվեատուփ էր տեղադրված։ Ու այդ տան տիրոջ միամիտ կնոջ մտքով չերել անցնում, որ կարելի է ոչ թե խոհանոցում պղպեղը լցոնել, այլ այդ քվեատուփը լցոնել։ Էլ չեմ ասում, որ երեք ընդդերատեղամասերի էին վերածվել базмати пабер гаряջրատներ պատկերացնում եք գնում եք գարեջրատուն ու ասում ինձ մի հատ квеа թերտիկտե վեկ մի բաժակ սարը գինես ու մի հատ էլ բեկոնով սենդվիչ չէ ինչպես սովետի ժամանակ էին ասում մեզ այդպիսի ընդրություններ պետք չեն բայց մի կողմ դնեմ լրագրողական անկողմնակալություն եւ անկես խոստովանեմ։ Շատ ուրախ եմ, որ Դեյվիդ Քեմերոնը քշայունակի պաշտոնավարել։ Այո, անձնական շահագրգռություն ունեմ։ Դուք իհարկե չեք հիշի, իսկ ես դեր ապրիլին 3 շատ կոնկրետ կանխատեսում էի արել։ Առաջինը ասել էի, որ Ղարաբաղյան ընդդերություններից հետո Արցախյան պարլամենտը կունենա անդիմություն։ Կտարվեց 100% ով ասել էի, որ 케이트 미들թոնի եւ արքայազն 윌իամի երկրորդ երեխան աղջիկ է լինելու կատարվեց 100% ով եւ վերջապես ասել էի, որ դեյվիդ կեմերոնը varchar պետք կմնա։ Ու հիմա ղրջորեն մտածում եմ, եթե ես կարողանում եմ այսքան անսխալ կոնկրետեսումներ անել նի վերլուծական կենտրոնն էլ ես չբացեմ շատ տպավորիչ հնչեղանունով ինչպես բոլորն են անում դիտահետազոտական ազգային միջազգային ռազմավարական գլոբալ եւ այլն դուքո դեմ չեք լինի